Այսօր միջոցառում է Կոմիտասի հետ կապված, ինչի՞ն է ձեր մասնակցությունը։ Մանուս Տիրան Լոկմագյոզյանը, ես երաժիշտ եմ, երաժշտակետ, ավարտել եմ նաև Երևանի կոնսերվատորիան, վոկալ արվեստի բաժինը, ու տարիներ շարունակ աշխատել եմ նաև Կոմիտասի ժառանգության վրա, ես հայտնաբերել եմ Կոմիտասի թուրքերեն երգերը և գերմաներեն երգերը, գերմաներեն երգերը մոտ մի տարի առաջ հրատարակել եմ, հիմա թուրքերեններ դի վրա եմ աշխատում, ու նաև ուրիշ աշխատանքներ ունեմ ու հոգված եմ։ Այսօր ձեր համար օրվա խորհուրդը ինչ։ Այսօր շատ կարևոր է իհարկե, անավանդ ինձ որպես Կոմիտասի ուսումնասիրող։ Կոմիտասը, չնայած միշտ ինչ-որ մայր հավատում եմ, որ արժան ինչ ենք մատուցել մենք Կոմիտասին, բայց նա մեզ համար գերազանցված ընտրություն է, այո, ծերավիճի ապսեր։ Մամուսնություն։